100 տարի առաջ մարդիկ չէին էլ ենթադրում, որ կգա մի օր, և կյանքն ու նորաձևությունը առանց կայծակ ճարմանդի հնարավոր չի լինի պատկերացնել։ 1891 թվականի նոյեմբերի 7-ին Չիկագոյում Whitcomb Judson արտոնագրեց կայծակ ճարմանդի գյուտը, որպես կոշիկ կոչկելու հարմարանք։ Նախկինում կոշիկները կոչկում էին կամ սովորական կոճակներով, կամ թելերով։ Մարդիկ ծանոթացան ամերիկացու գյուտին 1893-ին, բայց չգնահատեցին։ Սկզբում այն շատ բարդ կառուցվածք ուներ և վաճառվում էր երկու էջանոց ուղեցույցի հետ։ Ջատսոնն այդպես էլ չտեսավ իր հայտնագործության աստեղային ժամը, այն չընդունվեց։ Սակայն ամերիկացի ինժեներ Գիդեոն Սունդբեկը կատարելագործեց այն և առաջին տարբերակի ցուցադրությունից 20 տարի անց արտոնագրեց դրա արդեն հայտնի տարբերակը։ Լաբորատորիայից մինչև արտադրամաս ճանապարհը կայծակ ճարմանդն անցավ 10 տարում։ 1923-ին Գուդրիչ ֆիրման առաջին անգամ թողարկեց մետաղական կայծակ ճարմանդներով կոշիկներ, որոնք մեծ հաջողություն ունեցան ամերիկացիների շրջանում։ Կայծակ ճարմանդները կոչկելիս արձակում էին զիպ հնչյունը, որտեղից առաջացավ դրա առաջին անվանումը՝ զիպեր։ Նախքան արտադրական ծավալների հասնելը, զիպերը փորձնական օգտագործվեց բանակի կարիքների համար։ Առաջին համաշխարհային պատերազմի վերջում Էմիլ Մորիսը Կանադայում գնեց 40 մետր կայծակ ճարմանդ զենքերի պատյանները և պայուսակները կոչկելու համար։ Հետագայում Հերմես ընկերությունը գնեց կայծակ ճարմանդի արտոնագիրն ու Փարիզում սկսեց կիրառել իր արտադրանքի վրա։ Շանելը նախատեսել էր կայծակ ճարմանդը հարմարեցնել կիսաշրջան գեսներին, սակայն առաջինը Էլզասկի ապարելիներ, ով կայծակ ճարմանդն օգտագործեց հագուստի վրա, իսկ տղամարդկանց տաբատների վրա կայծակ ճարմանդը հայտնվեց միայն 1937 թվականին, մինչև այդ տաբատները կոչվում էին կոճակներով կամ թելերով։ Այսօր կայծակ ճարմանդն օգտագործվում է ոչ միայն ըստ նշանակության, այլև դիզայնի նպատակով։ Whitcomb Judson-ի հայտնագործությունն օգնեց ավելի քիչ ժամանակ ծախսել հագուստը կոճկելու և հարմարավետ ու ոչ այն հանդերձանք ստեղծելու համար։